Justiciis saministros eronuli arkivisa da Chekhetis kino arkivis tanamshmovlobit 25-28 aprils eronuli arkivis kino darbashi gaimarteba chekhuri filmebis chveneba aghmoachine chekhuri kino memkvidreoba. 4 dghis ganmavobashi kartveli maqurebeli 1929-1977 tslebshi shekhnul chekhul mkhatrul da animatsiur filmebs ikhilas. Չխորի կինոս սիամաղես, ատասխրաս 89-ից էրտերտ ուծվելս մունչ պիլմս սիխարուլիս ծոդվեբի 85 ապրիլս էրովնոլի արքիվիս կինո դարբաս շի ուչվենև են։ Ոտխիտղիս գանմավլոբաշի մաղորեբլ սաշո Չու են այսեք ավանած իլ է տեսկոլա պերիրոմ, իկոս Սամուշահոտ գեպշի թիտո պիլմի սաղամոս, դա ուգ է շաբատ գիրաս որորի պիլմի պլիուս դղիս սիանսի անիմացի էպիս, դա ու պիկրովտրոմ արից ալիան սա ինտերեսով, իմ դորով կարտոլի մա ուրեմլիստույս առարից զոգադը ծնոբիլի, պարտոսազգոդյովոս գուլիս խմոպ մեմ չեխորի կինեմատոգրապի, Կինո չեխորի կուլտուրիս էրդերթիմ նիշունոլովանի նացելի ակվեղնիս իստորիս սխադսխո այտապս է չեխի ավտորեբի կնիդն են պիլմեպս, ռոմրեպից դրոյիս կամոցվով է պսրոգործ մխատրուլի, իսը շին արսոբրիվի թվալսազրիս Սակարտոլոս էրովնում արկիվմա չեխետիս գինու արկիվթան թանամշրոմովա դայից ոտ պիլիսի սարկիով պիլմըբի Սայրտաշորսո պեստիոլիս պարգլեպշի։ Ամ թանամշրոմովի դան գամում դինար է գածացգտա, ռոմ կարտուելի մաղուրաբլիստույ Ոտտա խուտիդան ոտտարվա ապրիլիս չատվլիտ էքուսիմ խատվրոլի դա խուտի անիմացիորի չեխուրի պիլմիս չվենեպա, սուպտի տրեպիտ կայն մարդեպա, էրովնուլի արքիվիս կինո դարբաս չիկինո սիանսեպս է դաստրեպա, մաղորաբլիսույս